<mimic> <mimic> մենք իրավունք ունենք այս գարտ ժամանակը վاطնելու բաց թողնելու այսինքն զուգահեռաբար Երևանյան բայկարի մենք ստիպված ենք հնարավոր չնահաններում քայլեր գդարել որոնք պետք է օգնող լինեն ցունիկի ղեկավարությանը արցախի աղետից հետո շատ բաներ փոխված նայ վստահեմ որ նաև ցունիկում զգալի մարդկանց մոտ եւս փոփոխություն է տեղի ունեցել, մասնավորապես ռուսական զորքի հանդեպ ինչպես պետք է վարվել, ինչպես պետք է վերաբերվել հոնորը սակայն դեսնեինք, թե ինչպես ռուսական զորքը, թուրքական զորքի հետ համաճայնապար աղետի են ཐարգեց մեր արցախի հայրենագիստերին ըստի ըստի այդ արդը գանխելու համար արաշնահերթ օրեն այսօր սյունեցիկ ը մի դի հասկանա մենք էլ իրենց օкнаղի ինչով կարող ենք պետք է օկնենք հա նայ մենք ասելով սպիրկով հա ովքեր որ հետեւում են հաս ամեն ինչին նոր սպիրկ մեզ մի դուքնի մենք בי դի բորցենք մեր հայրենագիստերին օկնենք որ օր 2 պետք է սյունիկում ռուսական զորքի церկերը գաբել նրանք նրանք պիտի ազատ վիճակում չլինեն գանխելու համար հերթական մեր ժողովի հարվածը, որ նրանք այսօր նախապատրաստում են։ Եվ ինչու՞ չէ, ինչու՞ չէ նաև գալու այն ժամանակը, որ նրանց պիտի բարդաթրել, այս անկամ արդեն ուժ հավաքել ժողովրդային իմաստով։ Արդեն բարդաթրել ռուսական զորքի վրընդումը Սյունիքից։ Այս ուղղությամբ ամենօրյա աշխատանք պետք է լինի։ Այսական այս բայคารը արդյունավետ լինելու համար Ռեսուրս է մետք սիրելի ժողովուրդ։ Աշխարում չկա որևէ ինքնապաշտպանություն, գազագերբել առանց լուրջ ռեսուրսի։ Մարդկային ռեսուրսը արգայ է այսօր Հայաստանում։ Բարեբախտ ամենաթանկը, ամենակարևորը արգայ է։ Գամավորներ արգայ են։ Պատրաստ են այսօր երիտասարդներ երկար ժամանակով ֆիզիկապես ովքեր առողջ են երկար գապչունի դարիքը։ Գնան աբրենսյունիկում, պատրաստ են։ Սակայն այդ մարդիկ Պիտի ընդանիկներ ունեն նայվ չէ։ Այդ մարդիկ պիտի իմանան, որ իրենց ընդանիկը դիգունքում սոված չի։ Խոսքը վերաբերում է նվազագույն նյութական ապահովության, նյութական նվազագույն առանց նյութական ապահովության աշխատող չի լինի։ Արցախյան բանակը, որը սկսեց ծೇವավորվել, մեր վածը երբ դարձավ գումարտակ, մենք առաջի ստորաբաժանումներն են։ Առաջի 8 ստորաբաժանումներից մեկը մենք ենք։ Բանակի ստեղծման Այ pike, մի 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 է, այդ օրերին այո, հիմնականում գամավորներ էին, բայց մենք այդ ժամանակ, ասեմ, Շուշի ազդակրումից հետո արդեն հասկացանք, որ միայն մի գամավորներով մենք չենք կարող բادرազ մաղթել։ Եվ մենք ներքին ցանկով պրոֆեսիոնալ գորիս ծೇವավորեցինք։ Այդ ժամանակ, ովքեր որ հայ այդ ժամանակ աշնակցիան գուսակցուններ, այդ ամեն ինչին հովանավորող օկնողը, մենք աշնակցիան ղեկավարությանը բարդացեցինք, որ Հարյուրավոր հայ մարդիկների ընտանիքերին ամենամիծ այսքան աշխատավարծ աշխատավարծ չի դա դա օկնություն որ այդ մարդիկը իմանա որ իր ընտանիքը սոված չէ այդքան բան ռիշփան չեն գուզում եւ այդ գորիզի շնորի մենք հաջողել ենք բادرազմը հաղթել եւ այդ այսպիսի մոդեցում մենք ճուսապեր ենք մենք չենք միայն գամարով գամարով չի կարող ամիս մի ամիս կամ մնա այդպես այսպես historiabajonum չի կարող լինել այո գամարները միշտ օժանթագողի թերումեն սակայն պրոֆեսիոնալ գորիզ պետք է լինի այսօր ել նույնն է ամենդեղ նույնն է նորքյից չեն գանում միշտ այդ ինչ ես ասեցի սա չենք բացած այնել ներքին գարկով են գարել բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևերի youtube-յան ալիքին